2013 թվականի փետրվարի 18-ին Հայաստանում կայանալիք նախագահական ընտրություններին մասնակցելու մի նոր տեխնացու ևս ավելացավ՝ տեխնիկական գիտությունների տեխնացու Հովիկ Աղազարյանը։ Նախագահի նորահայտ տեխնացուն ընտրական 8 միլիոն դրամ գումարը մեծ խնդիր չի համարում, թեև այս պահին ինքը ոչ միտեղ գրանցված չէ որպես աշխատող։ Նրա խոսքով որդին փոքրիկ շինարարական բիզնես ունի Սանտ-Պետերբուրգում, և դա բավարար է բարվոք կյանքով ապրելու համար։ Նախագահի տեխնացուն իր նախընտրական ծրագրերի մեջ կարևոր է համարում խորհրդարանական կառավարումը։ Երկրի նախագահը պետք է ընտրվի խորհրդարանի կողմից։ Ես կարևորում եմ պարլամենտական համակարգի որոշումը մեր պետության կառավարման գործում։ Պատգամավորները պետք է ընտրվեն բացառապես համամասնական կարգով, և դրանց թիվը պետք է էապես կրճատվի 71-ից մինչև 91 այդ միջակայքում։ Հովիկ Աղազարյանը, ում Հոյդայի անդամների շարքից հեռացրել են կարգապահական խախտումների ղեկավարության որոշմանը չի ենթարկվելու համար, համարում է, որ հայկական բանակը պրոֆեսիոնալ չէ, քանի որ երկու տարի ծառայությունը դա թույլ չի տալիս։ Որ բոլոր ծառայողները պետք է, պարզ ասած, պետք է գնան ոչ թե ծառայության 1-2 տարով, այլ աշխատանքի, այսինքն ընդունվեն բանակ ծառայելու որպես աշխատանք։ Բայց այնուամենայնիվ բոլոր երիտասարդները պետք է անցնեն պարտադիր զին պատրաստակամություն, դա կտևի 6 ամիս, դրա անհրաժեշտությունը մասնագետները կհիմնավորեն, թե 8 ամիս, թե 1 տարի, դա ուրիշ խնդիր է, իհարկե ոչ 2 տարի և ոչ ավել քան 1 տարի։ Նախագահական ընտրություններին մասնակցելը տեխնատոն օլիմպիադայի մասնակցել չի համարում։ Շանսերի իմաստով այսպես ոչինչ չեմ կարող ասել, որովհետև դրա համար դեռ բավականին ժամանակ կա անցնելու։ Իսկ ինչ վերաբերում է այն հանգամանքին, որ եթե չընտրվեմ, ինչ պետք է անեմ, ես կաշխատեմ մեր հասարակության մեջ համախմբվել այն ուժերի շուրջ, հիմնականում անհատների, որոնք այսօրվա քաղաքական խճանկարում չկան։ Ընտրություններին այլ հիմնական մրցակցին համարում է ՀՀԿ-ի տեխնացուին, միևնույն ժամանակ բացառում է, որ ինքը կսատարի ՀՀԿ-ի տեխնացուին և Լևոն Տեր-Պետրոսյանին, փոխարեն հաճիքով կպաշտպանի Նիկոլ Փաշինյանի տեխնացությունը։ Անհրաժեշտության դեպքում կհանի իր տեխնացուինը, եթե զգա, որ խանգարում է Հոյդային։ Ի պատասխան հարցի, թե ինչու պետք է բոլոր տեխնացուներից ընտրել հենց իրեն, Հովիկ Աղազարյանն ասաց, որ կփորձի տարբերվել բոլորից նրանով, որ կհասնի այն բանին, որ օլիգարխները հասկանան, որ իրենց գործը քաղաքականությամբ զբաղվելը չէ։ Նշենք, որ Աղազարյանը Արատի մարզի Սուրենավան գյուղից է, իդեպ Սուրենավանից նախագահի մեկ այլ տեխնացու ևս կա՝ Մարտիկ Սարգսյանը, ով ներկա էր ասուլիսին որպես համագյուղացի։ Հովիկ Աղազարյանը վստահորեն հայտարարեց, որ գյուղը չի պարակտվի, իրենք առաջնորդվում են սրտի բխումով, զգացմունքային և արժեքների համակարգով։ Անի Մարկոսյան, Աշոտ Մնոյան, Սլաքեմ։